Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք համայնհայության հետ միասին, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս, ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության անմեղ զորերի հիշատակը։ Բայց հիշելուց, դատապարտելուց և ոգեկոչելուց զատ, առաջարկում եմ նաև ուշադրություն դարձնել մեկ այլ կարևոր հանգամանքի վրա, ինչից իրավամբ արկախված են Հայաստանի ներկան ու ապագան։ Համաշխարհային պատմության փորձը ցույց է տալիս, որ ցեղասպանությունները որպես կանոն ունենում են երկու հիմնական պատճառներ։ Իհարկե, ի թիվս բազմաթիվ այլ պատճառների։ Առաջին պատճառը պետության և պետական համակարգի բացակայությունն է, իսկ երկրորդը պետության անարդյունավետ լինելը։ Այսինքն պետությունը որպես այդպիսին կա, բայց դրա ինստիտուտները այնքան անարդյունավետ ու քայքայված են, որ այս կամ այն հանրույթը անխուսափելիորեն կանգնում է ֆիզիկական բնաջնջման սպառնալիքի առջև։ Իհարկե, այս պատճառների շեշտադրումը չի կարող արդարացնել ցեղասպանություն իրագործած որևէ ռեժիմի և ազատել պատասխանատվությունից։ Երիցս ոչ։ Ընդամենը նշում ենք, որ ցեղասպանության կանխարգելման առաջնային միջոցը պետություն ունենալն է, իսկ երկրորդը արդյունավետ պետություն ունենալը։ Ասվածի համատեքստում արժե նկատել, որ այս ուղղությամբ Հայաստանն արդեն իսկ արել է իր առաջին քայլը՝ անկախ պետականության վերականգնումն ու Արցախյան գոյամարտը առաջին հերթին հավանական ցեղասպանությունը կանխարգելող նշանակություն ունեին։ Եթե չլիներ Հայաստանի Հանրապետությունը, ապա տրամաբանական է, որ ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանում հայությունը կկաններ վերստին ցեղասպանվելու սպառնալիքի առջև։ Այս մոտեցումն ընկած է նաև Ղարաբաղյան հակամարտության հիմքում, և հենց դրանով է հիմնավորվում այն հանգամանքը, որ Արցախի անվտանգության ապահովումն ու երաշխավորումը ներկայումս Հայաստանի Հանրապետության հայության համար ամենակարևոր խնդիրն է։ Գալիս ենք այն եզրակացությանը, որ Հայաստանի Հանրապետությունը հայ ազգին ցեղասպանությունից պաշտպանող միակ գործուն համակարգն է։ Բայց միթե պետության զուտ լինելիությունը բավարար պայման է արտաքին մարտահրավերներից պաշտպանվելու համար։ Իմ համոզմամբ ոչ։ Բարար պայման չէ։ Արտաքին սպառնալիքներից և մարտահրավերներից պաշտպանվելու մյուս կարևոր պայմանը արդյունավետ պետություն ստեղծումն է։ Պետությունը չի կարող հենց այնպես ինքն իր համար գոյություն ունենալ, այն պետք է լինի հզոր, արդյունավետ և պատրաստված։ Սա է մեր հիմնական խնդիրը՝ հզորացնել Հայաստանը, որը կարողանա պաշտպանել իր քաղաքացիներին և երաշխավորել Արցախի անվտանգությունը։ Մյուս արձանագրումը, որ ուզում եմ անել, ավելի շատ բարոյական նշանակություն ունի։ Վստահաբար, եթե անցյալ դարասկզբի մեծագույն աղետը հայոց ցեղասպանությունը չլիներ, ապա ներկայումս մենք որակական բոլորովին այլ հարթությունում կլինեինք։ Փաստացի մեր ազգի կեսը ոչնչացվել է, իսկ հայրենիքը խլվել։ Այսինքն մենք կորցրել ենք մեր ուժի մարդկային և նյութական ռեսուրսների գերակշռող մասը, բայց այս փաստը չպետք է ընկճի և թուլացնի մեզ, ընդհակառակը։ Այդ աղետից հետո մենք որպես հավաքականություն պետք է շատ ավելի կազմակերպված և հզոր լինենք, գիտակցելով, որ ապրում ենք ոչ միայն ինքներս մեզ համար, այլ նաև բոլոր այն մարդկանց փոխարեն, որոնք զոհվեցին։ Այո, մենք ապրում ենք և հզոր Հայաստան ենք ստեղծում նաև նրանց համար, 1.5 միլիոն հայերի համար։ Հենց սա է մեր լինելության մեծագույն խորհուրդն ու առաքելությունը, ապելով արժևորելու ոգեկոչելը։ Ահա սրանք են իմ ուղեցի հիմնական ազդակները։ Իսկ ցեղասպանության հիշատակի օրը ամենալավ առիթն է այս կարևոր հիմնախնդիրների մասին մտածելու համար։ Ամփոփելով միտքը ևս մեկ անգամ կրկնեմ, ամենակարևոր համահայկական խնդիրը դա հզոր պետություն, պետականություն ունենալն է։ Աշխարհում և տարածաշրջանում մրցունակ պետություն, մրցունակ տնտեսություն և հայոց բանակ ունենալը, հզոր բանակ ունենալը։ Այլ դեղամիջոց պարզապես չկա, չի էլ կարող լինել, և հենց այս գիտակցումով մենք պետք է ապրենք, ստեղծագործենք միայն ինքներս մեզ, ոչ միայն ինքներս մեզ համար, այլ նաև 1.5 միլիոն զոհերի համար։ Եվ ահա սա է իմ այսօրվա ուղերձը, որ մենք կարողանանք այս գիտակցումով այսօրը ոգեկոչել հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի հիշատակը։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը և Արցախի Հանրապետությանը։